Ուկրաինայի գրչապետքին։ Ռուսաստանից գրաված գյուղերում զրահամեքենաներով ու տանկերով ազատ շրջում են ուկրաինացի զինվորները։ Տեսանյութը հենց նրանք են հրապարակել։ Ահա առաջին բնակիչը։ Հավանաբար առաջին ու վերջին բնակիչը, գյուղը ինչպես երևում է գրեթե դատարկված է։ Ըստ պաշտոնական լուրերի, տասնյակ հազարավոր մարդիկ լիքել են իրենց տները Կուրսկի ու Բելգորոդի շրջաններում։ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ իր զորքը միայն Կուրսկի շրջանում 74 բնակավայր է գրավել, ու հիմա էլ բարդ ու կատաղի մարտեր է մղում այնտեղ։ Հիմա մենք բոլորս Ուկրաինայում պետք է գործենք նույնքան միասնական և արդյունավետ, որքան պատերազմի առաջին շաբաթների և ամիսների ընթացքում, երբ կարողացանք իրավիճակը իշամես շրջել։ Պետք է լիարժեք օգտագործենք մեր ձեռքբերումները, և մենք կանենք դա։ Ռուսներն ասում են, ուկրաինական կողմը շարունակում է գրոհները Կուրսկի, Բելգորոդի, Նիժնի Նովգորոդի, Վոլգոգրադի, Բրյանսկի, Օռլովի և Ռոստովի մարզերում։ Միայն այս գիշեր 117 անօթաչու թռչող սարք ու 4 ինքնաթիռ են ոչնչացրել ռուսները։ Վերջին մեկ օրում գերեվարել են Կուրսկ ներխուժած 18 ուկրաինացի զինծառայողի։ Զելենսկիի զորքի Կուրսկ ներխուժմանն առաջին անգամ արձագանքել է Միացյալ Նահանգների նախագահը, Կիև զենքի գլխավոր մատակարարը։ Բայդենը վստահ է, որ ստեղծված իրավիճակը իսկական դիլեմա է Վլադիմիր Պուտինի համար։ Եվրամիության գլխավոր դիվանագետի կարծիքով Ռուսաստանին այլ ելք չի մնում, քան նահանջել։ Պուտինին չի հաջողվել կոտրել Ուկրաինայի ժողովրդի դիմադրությունը իր չարտարացված ներխուժմամբ, և այժմ Ուկրաինան դրդում է ռուսներին դուրս գալ իրենց տարածքից։ Զելենսկիի արևմտյան գործընկերները վստահ են, որ Ռուսաստանի նախագահը ի վերջո ռուսական զորքը հանելու է Ուկրաինայի արևելյան շրջաններից ու տեղափոխելու է Ռուսաստանի սահմանամերձ շրջաններ։ Wall Street Journal-ը տեղեկություն ունի, որ Մոսկվան արդեն սկսել է զինվորներին դուրս բերել Ուկրաինայի տարածքի մի մասից։ Ըստ լրատվամիջոցի, ռուս-ուկրաինական պատերազմի 2.5 տարվա ընթացքում առաջին անգամ է, որ Պուտինը հանում է իր ստորաբաժանումները գրաված տարածքներից։ Ռուսական կողմը որևէ մեկնաբանություն չի տվել այս հայտարարությանը։ Դաշնության արտգործնախարարությունը միայն մեղադրել է Ուկրաինային իրենց վրա հարձակվելու ու բանակցությունները միտումնավոր փակուղի մտցնելու համար։ Հասմիկ Սերոփյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։